Herr und Horst, die Worte von Fock Funster von Amen. Amen. Das ist aber, oder zu Ziaritov, Wolosch, Kirchel Pazetzi, Ormanian Patriarch Nassima, Wolosch, Heiri Mech ist ohne Chirre, Ton, Gut, Gotu. Das tut Ziror Taritz, Kerelen oder zu Ziaritov, Jete Usumek, Karovek ist ohne Tonner. Eto Katholikosnerits meke amragrela oratsvitsum nesor Ormanyan es amen patmutsyan mech avelatsnuma vor pastorel Astvatsamor kirakie menk el esor kashkatenk vorosh meknabanutyuner tar mes huzov hartserin es nyuti patmutsyan is patmutsyuna sensel vor Mot 400 թվին հունական կամ բյուզանդական կայսրությունով այդ գոտին գտնում են, նույնն էլ այդ տուփը, ինչ որ տանում են հանդիսացումներով Կոստանդնապոլիս, տոնում են եւ այլն։ Տոնի ամբողջ էությունը սա է, բայց մենք կաշխատենք այսօր եկեղեցուն թերթվածներով մեր սրտերը ամրացնել։ Ես չէի ուզի, որ քարոզից մենք դուրս գանք դալկացած, թուրացած, թոշնած, այլ հոգով, սրտով ամրացած, ոնց որ Աստծո հարկն է։ Տերը թող մեզ առաջնորդի։ Նյութը, որ եկեղեցին այսօր ընդունելա ընթերցելու, շատ հետաքրքրական է։ Պողոսը Հիսուս Քրիստոսի առաքյալ Աստծո կամքով Տիմոթեոս մեր եղբայրը Կորինթոսի մեջ եղած Աստծո եկեղեցուն Աքայայի մեջ եղող բոլոր սրբերին շնոր լինի ձեզ հետ եւ խաղաղություն Աստծուց մեր Հորից եւ Տեր Հիսուս Քրիստոսից։ Սա ուրեմն Կորինթոսին ուղված երկրորդ ուղերձն է առաջի գլուխ առաջի տնից։ Օրհնյալ լինի Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայրը Գտությունների հայրը բոլոր մխիթարությունների Աստվածը։ Ուրեմն որպեսզի ես նյութը կարողանանք հասկանալ, Աստծո մի քանի ստորոգերներ է շեշտում Սուրբ Պողոսը, գտությունների հայր եւ ողորմությունների Աստված։ Շատ կարևոր մխիթարությունների Աստված, շատ կարևոր մի կետ է։ Եվ այդ Աստված մեզ մխիթարում է մեր բոլոր նեղությունների մեջ, որպեսզի մենք էլ կարողանանք մխիթարել նրանց, ովքեր որևէ նեղության մեջ են, նույն մխիթարությունով, որով մենք ենք մխիթարվել Աստծուց։ Որովհետև ինչպես Քրիստոսի չարչարանքները շատ են մեզանում, այնպես էլ Քրիստոսով մեր մխիթարությունը շատ է։ Եվ եթե նեղություն ենք կրում, դա ձեր մխիթարության, ձեր փրկության համար է, որը ձեռք է բերվում նույն տառապանքներին տոկալով, որոնցով մենք երբ տառապում ենք, կամ եթե մխիթարվում ենք, դա ձեր սփոփանքի ու ձեր փրկության համար է։ Ձեր շատ կարևոր մի հանգամանք կա, որ ես մտածեցի այսօր շեշտեմ։ Ես չեմ կարող մեկին մխիթարել ուրիշներից լսած, ավետարանից լսած մխիթարանքներով։ Ես կարող եմ երկու բան անել. առաջինը բացել ավետարանը եւ կարդալ ու չմեկնել։ Երկրորդ, եթե ես վշտի ու նեղության մեջ եմ, եւ Աստված ինձ մխիթարելա, ես կարող եմ այդ մխիթարությամբ մարդկանց պատմել եւ նրանց տեղեկացնել Աստծո մխիթարությունը, որ մեր միջոցով է եղել։ Այն մխիթարությունով, որով մենք մխիթարվել ենք նեղությունների ու տառապանքների մեջ։ Սա մեր այսօրվա ամենակենտրոնական նյութն է։ Որ ես չեմ կարող հնարովի բաներ, օրինակ շատ հետաքրքիր էր ես վերջերս մեր էմակույրը մահացավ,
մեր մեջի երևի քարոզեկով ամենամեծահասակ քույր ներուցումն անց էր եւ երբ որ զանգեցինք հետաքրքիր բան ասեց աղջիկը աստված մեզ մխի թարել այս մահվան կապակցությամբ հետո տղայի հետ խոսեցի որը շատ հայտնի նկարիչ է ասեց փառք աստծո մենք մեր մամայի մահով մխի թարվել ենք Ուրեմն երբ որ մահվան դեպք լինի, ես քույրը ախպեր կարող են գնալ եւ մխիթարել այն մխիթարությունով, որոնք գործնականում իրենք մխիթարվել են Քրիստոս Հիսուսով։ Սա շատ կարեւոր մի հանգամանք է, որը մենք ուզում ենք շեշտենք։ Հետաքրքիր է, ես մի աստվածաբան շատ հայտնի մարդ իր գրքերում գրում ասում է, եթե քրիստոնյաները նեղության, տառապանքի ու չարչարանքի մեջ են, գիտեք քանի անգամ են ավելաղոտ քանում սովորականից 10,000 անգամ։ Ուրեմն եթե առաջ 5 անգամ կամ 3 անգամ են աղոտքարել, երբ որ հիվանդանում են, նեղության մեջ են, մոտ 30-50,000 անգամ օրը աղոթում են։ Ինչից է առաջ գալի այս տառապանքը եւ ինչ տառապանքի մասին էր խոսքը օրինակ տառապանքը կարող լինի անձնական բնույթի օրինակ ես հիվանդացել եմ եւ ես աստծոն այդ հիվանդությանը ժամանակ ասին աստծո ջան ես այդքան էլ մի բարի պատուղ չեմ բայց դու ինձ սիրում ես ինչի ես թողում ես քան երկար տառապեմ ինքը ձեն չհանեց։ Գիտեք խի, հլը թողեց էլի տառապեմ։ Եվ ես տեսա, որ աստված ձեր աղոթքների շնորհիվ, չգիտես ինչի, ես տառապանքներից ցույց թույլ տվեց, որ ես անցնեմ, որպեսզի կարողանամ նման տառապանքների մեջ եղող մարդկանց մխիթարեմ։ Սա շատ կարևոր մի բան էր։ Տառապանքները մենակ հիվանդությունով չեն լինում։ Դրանք ծնվում են, երբ որ մենք որոշ ծրագրեր ունենք եւ այդ ծրագրերը ձախողվում են։ Հակոբոս առաքյալը ասում է՝ դու ծրագրում ես, ասում ես՝ վեր կենամ, գնամ այն քաղաք, ես անեմ, այն անեմ, ու մեկ էլ այդ ամեն ինչ պարզ է թվում, բայց այդ ծրագրերը երբեմն ձախողվում են եւ հլուսվում են։ Եվ մենք չգիտենք ինչ անենք։ Այդ տառապանքները երբեմն լինում են հոգեկան բնույթի։ Մեր մտավոր կյանքը կարա խանգարվի։ Մենք դրա մասին գիրք ենք տպել, կոչվում է դեպրեսիա։ Շատ օգտակար գիրք է, բայց մենք ոնց որ հետ ենք վարժվել գրքերն օգտագործելուց։ Դեպրեսիան ինչից է։ Դեպրեսիան առաջանում է մեր նյարդային համակարգի լարումից։ Երբ որ մենք բաներ ենք բարձրացնում ֆիզիկապես եւ մեր ողնաշարի կամ մեր կարողությունից վեր բաներ են, անպայման մեջքը ջարդվում է, ցավում է։ Ջուրն ասում է մեջքը կոտրվում է, այդպես անեց գրկա, չէ՞, ասում են մեջքը կոտրվի։ Եվ եթե մենք մեր գլխից ավել մարդկային բնությունից ավել բաներ ենք վերցնում մեր վրա եւ դրանց համար շարունակ հոգս ենք անում եւ չենք կարող մեր հոգսը դնենք Աստծո խաչի Աստծո վիրավոր ոտքերի առջեւ մեր նյարդային համակարգը քայքայվում է Սրանք կարող են նաև ուրիշ բնույթի են լինել։ Օրինակ մարդիկ մտածում են ես մեր սերնդի մարդկանց ահագին լավ թոշակ եմ ստանում, ես եմ անում, այն եմ անում, կապրեմ։ Մեկ է սովետը փլվում է, բոլորի փողը զրո է դառնում։ Բոլորի թոշակը զրո է դառնում։ Թե Ռուսաստանում, թե Հայաստանում, թե Վրաստան, թե Ադրբեջան, բոլորս էս չգիտեն ինչ անեն։
իրանք նախորդ մտածել էին, որ ասենց էլ կգնան, կմեռնեն, թաղմանել փող կունենան եւ այլն, եւ մեկ էլ այդ իրանք պատկերացրած ապակայի բոլոր հույսերը հալվում են։ Ուրեմն դրսի անսպասելի արտաքին աշխարհի անսպասելի չնախատեսնված կատաստրոֆիկ փոփոխությունները մեր մեջ կարող է առաջացնել լուրջ բարդ դժվարություններ։ Սրանց մի մասը, մեծ մասը կարող են լինել մեր մեղքերից։ Այսօր ժողովուրդը նամանավանդ մի քիչ մեծահասակները համեմատում են մեր երկիրը սովետական միության հետ եւ ասում են սովետը ինչ լավ էր։ Բայց աստծո անիծած երկիրը մենք կարող ենք լավ ասել։ Սա մեղք է։ Մի երկիր, որի ամբողջ գաղափարախոսությունը նա էր, որ աստված չկա ասել, մենք կարող ենք այդ էլ գովենք։ Էս էլ ա վատ, էն էլ ա վատ։ Վատը ոնց կարաս համեմատես։ Վատերը իրար հետ չեն համեմատվում։ Մենք համեմատելու մի սկզբունք ունենք, որը Հիսուս Քրիստոսն է։ Աստծո չսիրած, Աստծո չհավանած բաները մենք երբեմն գովերքում ենք։ Այն օրը մի հատ բան կարդացի, տես հլը մտածում եմ այդ քարոզի մասին, Եսայի մարգարեի մեջ ասում է, դուք պարտավոր եք, որ արդարություն սովորեք, մենք արդարություն չգիտենք։ Օրինակ, եթե հարսս ու տղես վիճում են, ով ա մեղավոր, հարսս, այդ կարող է հարսը տան մեղը։ Մենք կանխակալ մտքեր ունենք, որ կարող է անարդարություն լինի եւ այսպես ընտանիքները քայքայվեն։ Մենք քայքայվենք։ Ուրեմն այս խանգարումների մեծ մասը առաջ են գալիս մեղքի հետևանքով, մեր մեղանչական էության հետևանքով, մեր արդարության պահանջը պակասելու հետևանքով։ Տերը թող մեզ ողորմություն անի։ Սա էական մի հանգամանք է մեր բոլորիս կյանքի մեջ, որ մենք սովորենք արդարությամբ քայլել։ Եվ եթե դու արդարությամբ քայլես, ճշմարտությամբ ընթանաս, դու բնավ որևէ մեկին չես կարող անարդար մոտեցում ցույց տալ։ Մենք մի հատ մեծահասակ քույր ունենք, գալիս էր մեր տուն, Ջեմայն իր մեղքերն էր պատմում։ Ասում էր, գիտես թե եմ պատմում։ Չէ, չգիտենք։ Ասում էր, պատմում եմ, որ դատաստանի ժամանակ դուք վկալն եք, ես անմեղ տեղը հարսես անիծել եմ։ Ուղղակի ասեց, ես մենակության սովոր կին եմ։ Ես ակնոցս դնում եմ, պետք է գամ սենց տենամ։ Գալիս եմ, դնում եմ թորներս, վերցրեք կողքեն դրել։ Նեղանում եմ։ Ասում եմ, բայց լավ չեմ անում էլի։ Բայց նեղանում եմ։ Ես մենակությամբ վարժված մարդ եմ։ Ես որ պատմեց, ես մի հատ դեպք հիշեցի իմ շատ մեծ ամենամեծ քերիներիցս մեկին, ես Պուճուր էի գնում իրանց տուն, ուրեմն առաջ պատուհանի գոքին բան էին չէ դնում։ Հայլի էր դրե, ես ես հայլին բացում էի, փակում էի, բացում, մարդը չէր դիմանում, ուրեմն սկզբի 5 րոպեն, մենակ ապրող մարդ էր, սկզբի 5 րոպեն, սիրում էր, գուրգուրում էր, հետո մամաս իր համար լվացք էր անում, բան էլի տենց, ուզում էր որոշ տերություն էր անում, հետո ներվայն անում էր, ասում էս երեխեն, մեզնից ինչ ազում, ես էլ շատ խելոք եմ եղել, ասում են փոքր ժամանակ, այդ պատուհանի գոքից տեղ չեմ քնացել, ըտե կանգնած այդ հայլուն էի ձեռք տալի, չէր դիմանում, հա մտածել է, հեսա կքցեմ, կջարդեմ եւ այլն, այսինքն իր սովորած պայմաններից մի քիչ դուրս էր գալի, արդեն նյարդերը քայքայվում էր, բայց կյանքում ավելի ծանր դեպքեր են պատահում, որ շատ ծանր ենք մենք տանում։ Մեր քույրերից մեկը ամբողջ ժողովուրդը շենքի հավաքված առնում, մի հատ մարդ ուզում է մի հատ երեխու դանակով խփի, սրա տղեն ասում է, մարդ ինչ ես անում, ես երեխու հետ ինչ գործ ունես, եկա մարդ ես,
որ Քրիստոսը Աստծո միածին որդին ավելի ծանր նեղության մեջ էր։ Մենք մեղավոր մարդիկ ենք եւ մեղությունների մեջ ենք հայտնվում։ Քրիստոսը անմեղ էր, մեր մեղքը իր վրա վերցրեց եւ ենթարկվեց մեզ ու հսկա նեղությունների։ Եվ Աստված առաջարկում է մեզ հետեւյալ պայմանը. Արթնացրեք ձեր մեջ քնած Քրիստոսը։ Դուք իրեն թողել սկսել եք տագնապել, դուք Քրիստոսին թողած սկսում եք այդ հարցերին լուծումներ մանգալ, որը անհնար է, որ գտնեք։ Արթնացրեք Հիսուսին, ինքը ձեր հարցերը կարող է լուծել։ Հաջորդ մարդը, ով այդպես փորձառություն ունի, սա Աստվածամայրն է։ Ուզում եմ իր կյանքը կարճ հիշեցնեմ ձեզ, որովհետև երբ որ ծնվեց, աշխարհին մյուս ծայրից թագավորներ եկան, ընկան, երկրպագեցին այդ կերամանում, հա, դրած այդ մանկանը, հիշում եք։ Եվ Աստվածածինը ինչքան տարօրինակ ապրումներ ունեցավ, ինքը տեսավ, որ այդ հրեշտակի խոստումը, որ իրեն տվել էր, գործնականում կիրառվում է, գործնականում իրականում թագավորը եկել է, երկու կամ երեք կամ չորս թագավորներ եկել են ու ընկել են, երկրպագում են։ Մեր հին եղբայրներն ասում են, նրանք նվերները դուրս էին թողել, առանց նվերների էին եկել երկրպագության, հետո գնում նվերները բացում ու նվերներ են տալի, որը այն ժամանակ հաշված ահռելի գումար է անում, այս աղքատ ընտանիքին օգնում են։ Նրանից հետո հովիվները եկան, հիշում եք, ուրախ բաներ երգեցին, փառք Աստծոն երկնքի բարձունքների մեջ, երկրի վրա խաղաղություն և մարդկանց մեջ հաճություն, իսկ սքանչելի պատգամով եկան։ Եվ երբ որ 40 օրերը անցան, նրան տաճարը բարձրացրեցին, որտեղ Երուսաղեմը բարձր էր Բեթլեհեմից, բարձրացրեցին տաճար, եւ այստեղ տարօրինակ բաներ կատարվեց։ Սիմոն ծերունին եկավ եւ մեծ գոհունակությամբ ասեց. Տեր Աստված, կարող ես արդեն հոգիս առնել, որտեղ աչքերով տեսա Իսրայելի փրկությունը։ Ինչքան բերկրություն, բայց այս բերկրանքի ուրախության, խնդության մեջ Սիմոն ծերունին դարձավ Աստվածանորը եւ ասեց. Քո սիրտդ թուր պիտի անցնի, քո սիրտդ պիտի քրքրվի, որպեսզի շատ սրտերի խորհուրդները բացահայտվեն, ի հայտ գան։ Եվ գրված է այդտեղ, որ Աստվածամայրը այդ պատգամները, այդ խոսքերը պահում էր իր սրտի մեջ։ Ինքը գիտեր, որ կարելի է մի օր, որպես իր սիրտը դանակով կամ սրով պիտի քրքրվի։ Այս Գյումրի, որ գնում եք, եկեղեցին, իրենց հիմնական եկեղեցի կոչում է 7-րդ եկեղեցի, Աստվածամոր սրտի 7-րդը, այսինքն քրքրված, բսկտված մի սիրտ։ Եվ այդ սրտի միջոցով խորհուրդներ բացահայտվեցին։ Օրինակ, ինքը սիրում էր առաքյալների, ոնց կսիրի, ամեն օր համարյա տեսնում էր, հաց էին ուտում իրար հետ, և դրանցից մեկը իր տղային մատնեց։ Գնաց ասեց, փող տվեք, մատնեմ։ Այսօր ամոթը ասելը շատ քրիստոնյաներ արդարության յանի ձգտում են, յանի սուտ չեն կարա ասեն, ինչ, ասես իրանց խմբի մասին, իրանց ընտանիքի մասին սրա նրա հետ խոսում են, փող էլ չեն ուզում, ծերի, ամոթ բանը, շատ վատ բանը։ Մի քիչ հետո տեսավ, որ Հիսուսին ձերբակալել են։ Հերոդեսի մոտից տանում են, չեմ անում, Պիլատոսի մոտից ստենդես, ես քաշ են տալի,
Tanwen Anna Kahanaya Peti Motha, Heto Kayapai Motsens, Kaschkschmen in der Tabun. Heto Lassetz Ahech Tatastani Zaina, Kachahan in der Tabun. Astatzamaide, Astatzuts Badgam und er wurde rein wie die Zohelni, Habitinagam Perguzan. Et Jamanak, Hima Urishaherian Elimot, et Jamanak. Messiakan kochvok sahmosnere kam artasanuknere markareyagan gerkerits angir ein sororum. Yes inch gidem, ornak astvatsamor aghotke vor kartumes, tenumes Anna Mark Annayi aghotkin naman, uremen angir ay imatse. Ev yes ay markaren parz asmer, na mer mekhkeri amar charcharvets, mer patishe nra vra tervets. Նրա վերքերով մենք բժշկություն եւ արդարություն ստացանք։ Ուրեմն այս տառապանքները մեր Աստվածամոր ինքը տեսավ, թե ոնց իր տղեն ջախջախվեց, քշրվեց, ոնց սպանեցին եւ հետո թաղեցին։ Ինչպես նա խաչի վրա Hokazir mor masin. Շատ տարբեր մտքեր եվրոպական մտքեր ունեցողներն ասում են աստվածածինը լիքը երեխեքա ունեցեսա ունեցեն արևելքում պղծություններ որ տղեն մահանա այն մյուս տղեն մորը չպահի։ Սա շատ մեծ մտք էր։ Բայց ինքը որտեվ միացին էր ինքը Հիսուսին հանձնեց իր աշակերտներից, Աստվածամորը հանձնեց իր աշակերտներից Հովհանես անունը ունեցող մեկին։ Ուրեմն այս բարդություններից հետո անտրամաբանական ծանր վիճակից հետո ինքը իմացավ, որ իր որդին հարություն առել մեռելներից։ Եվ առաքյալները լսել էին Շատ բազում անգամներ լսել էին Հիսուսի բերանից, որ ասում էր, որ ես պիտի հարություն առնեմ, ինձ պիտի սպանեն, և ես երրորդ օրը պիտի հարություն առնեմ։ Եվ ես բաները, որ լսել էին, ինքը մխիթարվեց։ Մեր մարդկային իմաստով անտրամաբանական մխիթարությունով։ Այս մխիթարությունը մենք անվանում ենք աստվածային մխիթարություն, եթե որ աստված անձամբ այցելում է եւ մխիթարում է։ Դրա համար ուրեմն մենք նեղությունների, դժվարությունների, հալածանքների, տարբեր տեսակի բաների դեպքում կարող ենք Հիսուսին արտնացնել, խնդրել աստվածամոր բարեխոսությունը, որովհետեւ ինքը շատ ծանր վիճակներում գործնականում տեսավ, փորձառեց մխիթարության կարևորությունը։ Տերը թող մեզ առաջնորդի։ Ավարտելով այս պատգամը ես մի լրացում եմ ուզում անեմ։ Երբեմն մենք շատ հիվանդություններ բան Աստծո կարող է վերագրել։ Ես առաջի անձրևը հիշում եք, որ աղոտ քարինք անձրև եկավ, չէ՞։ Վարորդները պատմում են, ոնց ամբողջ Երևանով մեկ փրփուր սպիտակ գույն եղել։ Սա թույն էր։ Այս թույնի մեղավորը մենք բոլորս ենք։ Մարդիկ ինչ ուզում, ինչ քանակով ուզում ասում են, մարդիկ ինչ սուտ ասես ասում են։ Երևանում 3 ամիս, որ անձրև չի եկել, ասեն շոկ ա եղել, 140 տարի առաջը, սենց բան, որ գրանցվել է եղանակը, ցարի ժամանակվանից, սենց բան չի եղել։ Ավետարանը, որ կարդանք կտեսնենք, այս նզովքը մեր սխալների պատճառով է։ Մենք երբեմն նեղություն ենք կրում մեր այս բլբլիկի պատճառով, մեր լեզվի պատճառով։ Փոխանակ լուր մնանք, անիմաստ մեզ այդ պահին թվացող ճիշտ բաները խոսում ենք, լուր մնա էլի։ Եվ ես լուր մնալ սովորելը շատ դժվար բան է։ Տերը թող մեզ սովորեցնի։ Սրա վրա մենք ստանում ենք տեսակ-տեսակ նեղություններ, չարչարանքներ,
Borbok, Nehutam Borbok, Schat Bartuzunel, Martkanzet, Vastakumek, Hazaravor Teschnaminel, Hauravor Teschnaminel, Merentanika Paraktuma, Menak Tenur Chamanan, der Thomas Bohormuzunami. Ես ուզում եմ կարճ մի բան պատմեմ մեր մտքի մասին։ Գիտեք, հիմա ասեն նստածներից մի մասի միտքը գնում է, բան, այդ ինչ է, լուսին։ Այն օրը մեկը ինձ ասում է, գիտես ինչ եղը, ինչ եղը, ամերիկացիները լուսին չեն գնացել, բա ինչ են արել, այդ տենց բաներ են ձևացրել, որ գնացել են։ Ասում եմ, այս բլբլիկը, որ խոսում է, ոչ գիտնական է, սրա նրա բամբասանքն է տարածում եւ այլն։ Այսինքն մի քիչ լուրջ պահի քեզ։ Գնա մեկին, որ մի քիչ դիեզրա գնացությունից հասկանում ասա, այդ մարդիկ ընդեից ավստանշան են խրգել, խոսացել են, թշնամի երկրներն էլ են լսել, բռնել, կարողա չեն կարողացել վերծանել։ Ասես մից բաներ խոսող բերան որտեղից մեզ։ Փոքր մարդիկ ենք, շատ քիչ հասկացողություն ունենք, փոքր բաներից խոսանք, լուսին են գնացել, չեն գնացել, թող գիտնականները դնեն քննեն, ժամանակին այդ բաները 20 տարի առաջ ոչ ոք չէր խոսում, այսօր սկսել են խոսել, ой քեզ մոտ։ Մենք սրան անվանում ենք բամբասանքներ, որոնց հատուցումը մեր ներվերի վրա շատ ծանր է մեզ նստել։ Հաջորդը, ուզում եմ մի քանի բառ խոսամ ընտանիքի մասին, պատմությունները պատմելու մասին։ Մեր եկեղեցին թույլ չի տալի մարդիկ գնան քահանայի խոստովանել, որպեսզի խոստովանել մոտ 14 պահանջներ է ներկայացնում քահանային։ Մի հատը պատմեմ հերիքածես, քահանան 10 տարվա ընթացքում, որ խոստովան, ոչ մեկի ընտանիքից չպետք է խոսա։ Հեսնենց, լավ են, վատ են, կրվում են, այդ քահանայի բերանից այդպես խոսք չպետք դուրս գա։ Ոչ թե բամբասել է, ուղղակի գնահատել է։ Մենք այսօր այս խոստովանության հետ էլ կատակարեցինք։ Գնա, մենք պատմում ենք, քո հարցին է տենում, ես էլ փեսի տա տենում, պատմում այդ մարդը, կարող է պատմի, չէ, ինչ է մար։ Բայց եկեղեցին, այն նույն եկեղեցին, որ մեզ ասում է խոստովանեք, ինքն էլ պայմաններ է տնում, որ այդ պայմանները թե քահանան պիտի բավարարի և թե խոստովանողը, Տերը թող մեզ ողորմություն անի։ Մենք մեր ընտանիքի գաղտնիքները պիտի պահենք մեզ։ Չի կարելի դրա մասին ամեն մարդու հայտարարել, ամենքի հետ խոսել։ Սա շատ կարևոր վիվանա, սա փոթորիկ առաջացնող, մրրիկներ առաջացնող, մեծ ալիքներ առաջացնող վիճակների մեր պատասխանատվությունն է։ Տերը թող մեզ ողորմություն անի։ Ուրեմն, երկու ձև մենք կարող ենք մխիթարվել։ Առաջինը Քրիստոսին մոտենալով, մեր հոգևոր կյանքը փորձառելով, մեր հոգևոր կյանքը վերականգնելով, Քրիստոսին կանչելով, հրավիրելով մեր սրտի մեջ, որպեսզի գա եւ իր թագավորությունը հաստատի, եւ ես մխիթարի Աստվածային իր մխիթարությունով։ Երկրորդ, մենք կարող ենք Աստվածամորը խնդրել, իր դարդը, իր ցավը, իր վիշտը շատ մեծ է եղել, որտեղ ինքը տեսավ, որ Պիլատոսը հայտարարեց, ես ես մարդու մեջ հանցանք մեղ չեմ գտնում, պատժվելու որևէ առիթ չեմ գտնում, ու սպանել տվեցին Հիսուսին։ Եվ հրեաների ղեկավարությունը, շեֆերը բարձր բղավեցին նրա մեղքը, արյունը մեր վրա ու մեր սերունդների վրա։ Մի քանի տարի չէր անցել այս խոսքից, երբ Երուսաղեմում 1,200,000 հրեա կոտորվեց։ Նրանց արյունը խոսում էր Երուսաղեմի փողոցներով։ Մի 20-30 տարի դրանից հետո
քանի միլիոն հրեա Երուսաղեմից դուրս կոտորվեցին, սրանք հասարակ խոսքեր չեն կարող լինել։ Խոսքը իր մեջ զորություն է պարունակում։ Օրինակ, Աստված պիտի ստեղծի լույսը, ի՞նչ անում։ Խոսում է, Աստված թող լույս լինի։ Ուրեմն մենք միշտ զգուշ մնանք, ինչ ենք խոսում, ինչպես ենք խոսում, ում հետ ենք խոսում։ Դու կարող ես Աստծուն բացել քո սիրտը, Աստծուն պատմել քո դարդը, քո մեղքերը, քո սխալները մնացածի հետ, մեր իր բերանը զսպողը իմաստուն է, ասում առակած գիրքը, ուրեմն զուսպ պահենք մեզ և կարողանանք անկեղծ հավատով Աստծուն մոտենանք, նրանից շնոր ու ողորմություն ստանալու, որովհետև երբ որ մենք կարողանանք մխիթարվել, մենք կարող ենք մխիթարել ուրիշներին։ Ես մի դեպքով ուզում եմ ավարտեմ։ Մեր քույրերից մեկի տղան մահացել էր, ես գնացի, այդ քույրը ինձ ասում է, մի բան ասա մխիթարվենք, ասի ես խոսք չունեմ մխիթարելու։ Ինչ կրնի, Աստծամորը խոսա, ինքը մխիթարվել է իր տղու մահով։ Ես այդ փորձառությունը չունեմ, խնդրի, թող ինքը գա ու քեզ մխիթարի։ Պարտադիր չի, նախանցյալ օրն էլ մեկը զանգեց, թե սենց մահվան դեպք է եղել, գնում եմ, ինչ ասեմ, ասի, բայց ինչի ես ուզում գնաս խոսաս, դրա լուրն ասի, այդ սկին մասնակից լինի, ասես տենց դեպք Աստված շնչում, հա ասեցի, երեք հոգի հոբի բարեկամներից եկան, հիշում եք, ոչ կերան, ոչ խմեցին, 7 օր լուր մնացին, հա տենց դեպքեր կա, ինչ կա, ուղու ռադիո չես, մենք երբեմն այսօրվա քրիստոնեության վատնեսը, մենք մեզ ռադիոյի նման ենք, բամ, հապտի խոսեմ, չէ, բան չունես Աստծուց վերցրած, մի խոսա, լուր մնա, Տերը մեզ զուսպ հավասարակշիր, հանդարտաբարո մի կյանք շնորի, ամեն։ Ամեն։